Հունիսի 7-ին ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները ձկնաբուծարանից ձկան խտացված կեր գողանալու դեպք էին բացահայտել։ Մասիսի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ ձկնաբուծարանի կերի պայեստից պարբերաբար գողություն է կատարվում։ Ոստիկանությունն հրավիրել ձեռնարկատիրոջն ու հորդորել, որ ձկների պայեստում ստուգումներ անցկացնի։ Ձեռնարկատերը հաստատել էր ոստիկանների ունեցած տեղեկություններն ու գողության վերաբերյալ հաղորդում տվել։ Մասիսի ոստիկանները հայտնաբերել էին գողությունը կատարած անձանց։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակում ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր Արարատի մարզային վարչությունների եւ Մասիսի բաժնի ծառայողները հունիսի 19-ին դատարանի որոշմամբ խուզարկություն են արել Արարատի մարզի Սիս համայնքում գործող մի ձկնաբուծարանում։ Արդյունքում շինության ննջասենյակից հայտնաբերվել է ընդհանուր 34 գրամ քաշով, տեղնականաչավուն չորացված զանգվածով 7 փաթեթ եւ 15.5 գրամ կանեփի սերմի նման ող զանգված։ Ձկնաբուծարանի տարածքի կիսակառույց ջերմատանը հայտնաբերվել է կանեփի մշակված 47 բույս։ Ձկնաբուծարանի երկու պահեստարաններում հայտնաբերվել է տարբեր գրառումներով 48 պարկ ձկանկեր։ Ըստ ձեռնարկատիրոջ, չորացված զանգվածը մարիխուանա տեսակի թմրամիջոց է, որ ցանել, աճեցրել, ապա չորացրել ու պահել է անձնական օգտագործման համար։ Հայտնել է նաև, որ հայտնաբերված ձկնակերն էլ գնել է մի անձից ձկներին կերակրելու համար։ Բացի այդ, ձկնաբուծարանի սեփականատերն իր առանձնատնից ոստիկանին ներկայացրել 84 գրամ մանրացված դեղնականաչավուն զանգվածի 15 փաթեթ և պլաստմասայի տարա 132 գրամ նույն զանգվածով։ Ներկայացրել է նաև մեկ փողանի 2 հրացան 12 մմ տրամաչափի 10 փամփուշտ և ուզի գրառմամբ ինքնաձիգ փամփշտատուփով։ Հայտնել է, որ ներկայացրած զանգվածը մարիխուանա է, որն աճեցրել է ձկնաբուծարանում ու պահել անձնական օգտագործման համար։ Նույն օրը ակնհայտ հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույք ձեռք բերելու, ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու, ինչպես նաև ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով բերմանը ենթարկվել ոստիկանության Մասիսի բաժին։ Նշանակվել են դատաքիմիական և դատաձգաբանական փորձաքննություններ, կատարվում է նախաքննություն։